Ողջույն բարեկամներ, ես Դավիթն եմ, Վահագնի որդին։ Նախկալի իրողությունների պայմաններում ենք ապրում։ Իշխանավորների հայտարարությունների, լինի Հայաստանում թե Արցախում, պատճառով, դրանց պատճառով հայկական տարբեր հողերում ապրող հայերի վերաբերմունքը միմյանց նկատմամբ գնալով ավելի է վատթարանում։ Քաղաքական անձնական նպատակներ հետապնդող տարբեր կալիբրի տեսակի ու որակի քաղաքական գործիչների խոսույթի բառամթերքի ու դրա արտաբերման հետևանքով արցախահայերը տրամադրվում են հայաստանաբնակ հայերի դեմ ու հակառակ։ Ու այս զարգացումների դեմ նառնող չկա, ընդհակառակը, գնում է հստակ ու նպատակահուված աշխատանք այս անջրպետը մեծացնելու համար։ Այս նողկալի մոտեցումը, թե Ղարաբաղցիները երբեք էլ Հայաստանի հետ չեն ցանկացել մնալ, հատուկ է ներդրվում։ Նպատակը հայրենակիցների անվտանգության համար պատասխանատվությունից հրաժարվելն է, զուտ արդարացում չպայքարելու համար։ Կային ու կան պատվիրակված խոսող գլուխներ, որոնք այս օրակարգը միշտ կենսունակ են պահում և պահելու։ Սրանք դասական դավաճաններ են, մորթապաշտներ, անհայրենիքներ, որոնց ծնողները ամենայն հավանականությամբ սերվել են թերքալեզու ինչ-որ ցեղախմբից։ Սրանք միտումնավոր նսեմացնում են հայկական հողերի տարբեր հատվածներում ապրողներին, փորձելով բարելավել իրենց դիրքերը, իբրև իրենց արյունն ավելի հայկական է, քան մյուս տեղերում ապրող հայերի արյունը։ Բայց հիմքում դրված է պատվիրատուի շահը, որի նպատակն է ապրել փոքր խմբով, բայց լավ, ոչ թե ապրել բոլորով միասին, բայց պայքարել։ Նրանք, որոնք կտարանջատեն Արցախի հայերին, Հայաստանում բնակվող հայերից, ապա պատրաստ կլինեն հեշտությամբ ուրանալ նաև Սյունիքի, Վայոտ ձորի, Լոռու, Ջավախքի, Համշենի, Պոլսի, Մոսկվայի, Փարիզի, Լոս Անջելեսի հայերին։ Քանի որ այս սրիկաների համար հայն առավելագույնը իրեն 100 մետր շարավողով շրջապատողն է, քանի որ իր անձնական պաշտպանությունը ինքը տեսնում է հենց այդ 100 մետր շարավողով, ոչ ավել, և սրանք դասական դավաճաններ են։ Իսկ ովքեր են փրկիչները, կհարցնեք։ Փաշինյանը հերախոսը վերցրել ու զանգարել է, օրինակ, Վարդանյանին պարզաբանելու, թե ինչու է Հայաստանը վարում այս կամ այն տեսակ քաղաքականություն, որը մեկը գիտի։ Իսկ Ռուբեն Վարդանյանը հերախոսը վերցրելու ասուլիսից հետո Փաշինյանի զանգարել է իրեն Փաշինյանին պարզաբանելու, թե ինչու արտահայտեց այս կամ այն միտքը։ Չէ՞ որ մեկը ազերի չի, իսկ մյուսը հայ, երկուսն էլ հայ են, չէ՞։ Մեկի ազգանունը Փաշինյան է, մյուսինը Վարդանյան։ Թե ի սկզբանե երկուստեք առաջնորդվում են կանխավարկածով, որ մյուսը հաստատ հայ չի։ Մեկը մյուսին անվանում է թաթար, մյուսը դիմացինին թուրք, ավելի շուտ են խմբերը, որոնք սպասարկում են այս երկու անհատներին։ Հիմա այս երկուսի համատեղ պատկերացմամբ փաստորեն հայկական երկու պետություններում հայեր չեն իշխում, կամ թուրքեր են, կամ թաթարներ։ Ամեն դեպքում այս նարատիվը երկու կողմերին սպասարկող խմբերն էլ շրջանառում են, մեկի խումբը անվանում է թաթար, մյուսինը թուրք։ Հետևաբար ստացվում է արդյոք, որ Հայաստանն ու Արցախը իրականում հայկական չեն, այլ ասենք թուրքական կամ թաթարական։ Դուք գոնե հասկանում եք, թե ինչ ծաղրուցանակի առարկա եք դարձնում մեզ միջազգային հանրության, գործընկերների ու դաշնակիցների, ու ինչն ամենավատն է թշնամիների աչքերում։ Անկեղծ եմ լինելու, ինչպես միշտ, ես չեմ հավատում և մեկ, և մյուս կողմերի։ Մեկը ասում է, որ ամբողջ աշխարհը Արցախը չի ճանաչում Ադրբեջանից դուրս, հետևապես ինչ կարող ենք անել մենք, ինչ կարող է անել Հայաստանը։ Ընկեր, հիշեցնեմ, որ 92-ից 94 թվականներին էլ աշխարհի դիրքորոշումը լղոզված էր։ Մենք այն որոշակիացրինք ճակատամարտում տարած մեր հաղթանակով։ Ասել է, թե կա նախադեպ, որ Հայաստանը համակերպվում, որ աշխարհը համակերպվում է հայկական հաղթանակի հետ, և այդ հաղթանակին ուրանալ պետք չի։ Հիմա երկրորդ կողմը։ Երկրորդ կողմն է ասում է, թե ռուս խաղապահները Արցախում իրենց լավ պիտի զգան, մենք էլ պիտի անենք ամեն ինչ, որ իրենք իրենց ավելի լավ զգան ու մնան Արցախում տասնյակ տարիներ։ Ընկեր, ամեն ինչ պետք է անել, որ ոչ թե ռուսները Արցախում իրենց լավ զգան ու մնան տասնյակ տարիներ, այլ հայերը իրենց լավ զգան ու մնան Արցախում հազարավոր տարիներ։ Դրա համար հայկական ուժ է պետք, ոչ թե ռուսական։ Դրա համար հայկական ուժեր են պետք կանգնեցնել արցախյան հողում, ոչ թե ռուսականի համար կռիվ անել։ Արցախի հողը հայկական է, եթե այն պահում է հայ զինվորը, ոչ թե ռուս։ Էհա Թաթարստանում էլ թաթարներ են ապրում, բայց այն Ռուսաստան է։ Պարզ ասած, այս երկուսն էլ, ու դուք հասկանում եք ում մասին է խոսքը, այս պահին պնդում են, որ Արցախը կարող է լինել ամեն տեսակ՝ ռուսական, ադրբեջանական, թուրքական, բայց ոչ մի դեպքում հայկական։ Ու արդեն էական էլ չի, Արցախում հայեր են ապրում, թե այլազգիներ։ Հողը նրանն է, ով կանգնած է դրա վրա զենքով, հողը պաշտպանողինն է։ Հիմա եթե անգամ հայկական ազգանուններով, բայց միմյանց թուրք ու թաթար անվանող մարդիկ իրար մեջ չեն կարողանում գցել բռնել, թե ով է ճիշտ, ապա այդ միջազգային հանրությունն ինչի՞ մեր փոխարեն պիտի որոշի ճիշտն ով է, Հայաստանը թե Ադրբեջանը։
Ինչու ռուսները մեր փոխարեն պիտի որոշեն ճիշտ նոյե է իրավիճակում կամ ավելի վատ հասկանալով որ եթե հայերն իրենք չեն կարողանում իրար մեջ որոշել թե ով է փրկիչը կորոշեն իրենք լինի միջազգային հանրությունը ռուսաստանի դաշնությունը թե թուրքերը քանի որ այդ հայերն այնքան անխելք են որ չեն կարողանում որոշել թե իրենց համար լավը որն է հիմա եւ հայաստանն է վերածվել ռուսաստանի դաշնություն արևմուտք հակամարտության գոտու եւ արցախը ու սրանում ԵԱԿ-ը մինսկի խմբի համանախագահ երկրները չեն մեղավոր կամ անգամ ադրբեջանը այլ մենք որ թույլ ենք տալիս ես բոլորին լծվել մեր տուն ու մեր փոխարեն որոշել թե որ գույքը որտեղ պետք է դրված լինի սենյակները ինչպես պետք է ձևափոխվեն տատին երբ պիտի ճաշ սարքի իսկ երեխաները երբ քնեն իսկ դուք ընկերներ դուք շարունակեք թուրք թաթար փոխհրաձգությունը Ալիևն էլ ձերքի հետ ձեր թուրք-թաթարական օրակարգին շարունակաբար կավելացնի մեկ Միջանցկի օրակարգը, մեկ Արևմտյան Զանգեզուրի, մեկ փախստականների վերադարձի, մեկ էական նշանակություն ունի։ Ինչ օրակարգ կցանկանա, այդ թվում նաև 7 գյուղերի անկլավների եւ այլն։ Արդյոք չի ստացվում, որ այս ամբողջ իրավիճակում մեղավորը մենք ենք։ Ոչ թե նրանք, որոնք մեզ ուղղորդված որոշումների են տանում։ Արդյոք մեր խելքից չէ, որ հիմա տարապում ենք։ Ինքներդ պատասխանեք այդ հարցին, կարծում եմ այդ հարցի պատասխանը շատ հստակ է։ Ես կարծում եմ, որ ինչպիսին էլ լինի Ռուբեն Վարդանյանը եւ ինչպիսին էլ լինի Նիկոլ Փաշինյանը, նրանց ազգանունները ավարտվում են Յանով։ Հետեւապես կարող են հեռախոսները վերցնել, զանգել միմյանց ու ում շահերն էլ իրենք երկուստե կսպասարկեն։ Գան ընդհանուր որոշման, ի վերջո այս պարագային որոշումը ոչ թե իրենց անձնական ճակատագիրը, իշխանական կամ իշխանության ճակատագիրը, այլ Հայաստանի Հանրապետության, Արցախի ու ուստայության համայն հայության։ Այսքանը կարծում եմ, ես Դավիթն եմ Վահագնի որդին, խաղաղություն բոլորիս։